Ցանկացած բուն, որտեղ ներգրաված են խոշոր կապիտալ ունեցող մարդիկ, այդ մարդիկ մի հատ ստուգում են այդ շուկան, հասկանում են, երբ որ պահանջարկ կա, նոր են այդքան ներդրում անում։ Հիմա երբ որ այս նորակառույցների բումը սկսեց, դա դեռ Կարեն Կարապետյանի ժամանակ է, եթե չեմ սխալվում, երբ որ ընդունվեց եկամտահարկի վերադարձի մասին օրենքը։ Հիմա մեր մոտ, մեր երկրում մարդիկ շատ ուշ են օրենքները ուսումնասիրում, հասկանում։ Սկզբից այդ օրենքից օգտվում են այն մարդիկ, օրինակ բանկային ոլորտի աշխատակիցները, պետական Որոնք լավ հասկանում են, ասենց արագի մեջ ինչքան տենդերներ կա, չէ, որ մարդ մի քիչ տենց բան անի, ուշադրություն դարձնի հետևի, կարող է տենց մի քանի ամսում ահագին լավ տենց գործեր կպնի, առանց ոչ մի բան ունենալու, էլ ինչ որ ծառայության մասով բան, չէ։ Նույնն էլ դա էր։ Դա որ կար, սկսեց թափ հավաքել, թափ հավաքել, երբ որ սկսեց պահանջարկը մեծանալ, այն ժամանակ կային շատ մեկու մեջ սենց մարդիկ կային, որ շենքեր էին կառուցում, որովհետև իրանց կյանքի գործը շենք կառուցելն էր։ Երբ որ այն մնացած գործարարները տեսան այդ տները միանգամից պարպվեցին, սկսեցին իրանք է կառուցել։